Նիկոլ Փաշինյանը Տիրանայում անցկացվող Եվրոպական քաղաքական համայնքի 6-րդ գագաթնաժողովի շրջանակներում հանդիպում է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտայի եւ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ։ Քննարկվել են Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների խորացման ուղղված օրակարգային հարցեր, ընդգծվել է երկկողմ գործակցության շարունակական զարգացման կարևորությունը, հատկապես ժողովրդավարության ամրապնդման։ ԵՄ ներկայացուցիչները ողջունել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի տեքստի համաձայնեցումը, ընդգծելով դրա կարևորությունը տարածաշրջանային անվտանգության եւ կայունության ապահովման համար։ Տիրանայում տեղի է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը, այս մասին ասել է վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը։ Նիկոլ Փաշինյանը Տիրանայում պատասխանել է ադրբեջանցի լրագրողի հարցերին, նա անդրադարձել է Ադրբեջանից բարձրագույն մակարդակով հնչող մտահոգություններին, թե Հայաստանի սահմանադրությունը տարածքային հավակնություններ է պարունակում Ադրբեջանի նկատմամբ։ Վարչապետն ընդգծել է մտահոգությունների փարատման ամենակարճ ճանապարհը խաղաղության համաձայնագրի ստորագրումն է, քանի որ դրա վավերացման դեպքում արդեն բարձր օրենսդրական մակարդակով կարձանագրվի, որ Հայաստանը տարածքային հավակնություններ չունի Ադրբեջանի, ընդհանրապես հարևանների նկատմամբ։ Մենք եւս մտահոգ ենք Ադրբեջանի սահմանադրության մեջ, տեսնում ենք տարածքային հավակնություններ Հայաստանի նկատմամբ, բայց մենք այդ հարցը չենք բարձրացնում, քանի որ տեսնում ենք խաղաղության պայմանագրի նախագծում այդ հարցին լուծում է տրված, ասել է վարչապետը։ Ղազախստան կատարած պաշտոնական այցի շրջանակում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն այցելել է քաղաքական բռնաճնշումների եւ տոտալիտարիզմի զոհերի Ալժիր հուշահամալիր, որտեղ իր հարգանքի տուրքն է մատուցել 1930-ից 1950 թվականների բռնաճնշումների ժամանակահատվածում ճամբարակ սորված կանանց հիշատակին։ Ըստ թանգարանի տվյալների, բանտարկվածների թվում եղել են նաեւ շուրջ 80 հայ կանայք։ Ալեն Սիմոնյանը ծաղիկներ է դրել նաեւ հայ կանանց հիշատակին նվիրված հուշակոթողին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը գրառում է կատարել թանգարանի պատվավոր հյուրերի հուշամատյանում։ Ծիծեռնակաբերդի բարձունքի տարիներ շարունակ անխնամ մնացած ու աղբով պատված համայնքին պատկանող շուրջ 9 հեկտար տարածքը անտառային գոտու է վերածվել։ Տարածքում տնկվել է շուրջ 5000 ծառաթփատեսակ, քաղաքային անտառն ապահոված է ոռոգման համակարգով։ Նախագծի շրջանակում անցկացվել է 2300 գծամետր մայր ոռոգման համակարգ եւ 1600 մետր ոռոգման ցանց։ Բարձր մակարդակի հանդիպումները պետք է լավ պատրաստված լինեն, հատկապես եթե խոսքը Պուտին-Թրամփ հանդիպման մասին է, այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Պուտինի եւ Թրամփի հանդիպումն անհրաժեշտ է լուրջ խոսակցություն միջազգային հարցերի, այդ թվում ուկրաինական ճգնաժամի շուրջ։ Ռուսաստանն ՆԱՏՕ խորհրդի աշխատանքը վերսկսելու վերաբերյալ սուբստանտիվ առաջարկներ դեռ չեն եղել, նշել է նա։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն ժամանել է Ստամբուլ, որտեղ այսօր նախատեսված են բանակցություններ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև, նաեւ եռակողմ հանդիպում ԱՄՆ-ի, Թուրքիայի եւ Ուկրաինայի միջև։